Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Պարոն Աբրահամյան, գիտենք, որ Արևմտյան Հայաստանում մի շարք նորություններ կան, որոնցից մեկը այն է, որ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմից հետո, երբ Շուշեցի փախստականները դուրս եկան Շուշից, դրանից հետո դուք նախաձեռնել էիք, որպեսզի դատական որոշակի կարգ բացվի եւ դիմել էիք Եվրադատարան, այժմ այն որոշակի ընթացք է ստացել։ Մի փոքր խոսենք այս մասին։ Գիտեք, ինչ որ կատարվեցավ 2020-ին, մենք գիտենք, որ Ադրբեջանը ամեն ինչ կփորձի իրականացնել իրավանական տեսանկյունից։ Ասենք թե ինքը Ադրբեջանը ոչ մի իրավունքներ չունի վնաս, ոչևէ վնաս բերելու հայ ժողովուրդին, հայ բնիկ ժողովուրդին, մանավանդ այդ բնիկ ժողովուրդը, որ գաբրի իր պետականության մեջ, ասենք թե նորեն պետք է անդրադառնանք այդ թեման վրա, այդ գետի վրա, որ Արցախը կպատկանի Արևմտյան Հայաստանին։ Ես ափսոսում եմ, որ մեր մեկ մաս, մեր ժողովուրդը իր պատմությունը չգիտի։ Մեկ մաս ժողովուրդը չգիտի, որ մենք պետականությունը ստացել ենք 1920-ին, եւ այդ պետականությունը, որը ստացանք, հիմնավորված է ցեղասպանության խնդիրների վրա, եւ տարբեր պետությունները եւ դերությունները որոշեցին ցեղասպանության հետևանքով հայկական պետականությունը ստեղծել։ Այդ հայկական պետականությունը ստացել է պետության իրավունքներ, եւ ինքը ստացել է տարածք, ստացել է սահմաններ, եւ ադիմամ վրա է, որ մեր ազգը ունի ճանաչված իրավունքներ։ Հիմա անշուշտ ես կնամ ասկնամ, որ հետո Սովետ Հայաստանը եղել է, վերջը արդեն ամեն ինչ կենտրոնացվել է Երևանի հայաստանյան վրա, բայց չի նշանակել, որ սա իրավանական տեսանկյունին հստակ է։ Իրավանական տեսանկյունն մեր մայրաքաղաքը Գարինն է, եւ մեր տարածքը այդ տարածքն է, որ հիմա իմեդեվս այդ քարտեզը որ գտնենք։ Վերջը, եթե հայությունը ոտքի չի գայինի իր պետական ամբողջականությունը պաշտպանելը, անշուշտ դժվարության մեջ ենք, որովհետև այդպես եղավ, որ 1991-ին մեզ անջատվեց Հայաստանի, այդպես կոչված Հայաստանի Հանրապետությունը, եւ իբր թե ինքն է, որ անգախացավ, բայց ինչից անգախացավ, հստակ չի իրականության։ Արցախին հետ կապված մենք ազատագրեցինք հայրենիքը, մենք ամիջապես միջամտեցին Արևմտյան Հայաստանի հայերը այդ ազատագրման մեջ, եւ մենք մասնակցեցինք բոլոր գործողությունները եւ պատերազմը, որովհետեւ ազատագրենք մեր հայրենիքը, եւ մենք ազատագրեցինք մեր հայրենիքը, սա պաստ է։ Դարաստներն են, որ նույնիսկ Լեռնային Ղարաբաղին մեջ չեն մտնում, մենք ազատագրեցինք համապատասխան մեր իրավունքները, մենք ազատագրեցինք մեր հայրենիքը։ Ինչ որ հիմա կկատարվի, շուշտ անհասկացողությունն է, մեծ անհասկացողությունն է մեզի համար, որովհետև ազատագրված հայրենիք պետք է պահպանվի, ոչևէ ձևով, ոչևէ ձևով պետք է պահպանվի ազատագրված, եւ ոչևէ տշնամի դիմաց, տշնամի դեմ պետք է պահպանվի հայրենիքը։ Իմի ինչ որ կատարվեցավ,
Անշուշտ Ադրբեջանը գուզե իրականացնել Յավանական տեսանկյունը, բայց չի կարա։ Ինքը չունի փաստեր, որ ովևէ բրդիկ խոտմը իրեն կպատկանի Արցախում։ Չունի Ադրբեջանը աբացուցելու, Նախիջևանի հետ էլ նույնպես չունի։ Գնշանակե, որ կա քաղաքական ուժերը մեր մեջ, որ ովևէ չափով ընդունում են Ադրբեջանի ծրագիրը և թիկունք են գայնում, որպեսզի ծրագիրը իրականացվի։ Կսեմ, մեր մեջ քաղաքական ուժեր կան։ Բայց մենք պետք է շարունակենք մեր պայքարը, մենք չենք կռնա։ Հիմա եթե նույնիսկ չեզոքացնեցին ովևէ չափով մեր ռազմական հնարավորությունները, որպեսզի մենք կարողանանք պահպանել և պաշտպանել մեր ամբողջականություն, մեր տարածքը, չի նշանակել, որ չեզոքացնեցին մեր հնարավորությունները այդ մակարդակով, որ մենք չենք կարողանա դատական պրոցեսների մեջ մտնել և թարմ ներկայացնենք Ադրբեջանի դեմ։ Պարոն Աբրահամյան, անդրադառնանք մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից պաշտոնապես գրանցված միջնորդությանը, որը տեղի ունեցավ վերջերս, Հարությունյանի անունով էր միջնորդությունը ներկայացվել։ Մի փոքր կխոսենք այս մասին, հասկանանք, թե միջնորդությունը կոնկրետ ինչ դեպքերի հիման վրա է և ինչ է սպասվում մոտ ժամանակներս։ Այստեղ մենք պետք է առաջ իմանալ, որ դուք արդյոք դիակ եք, մի քանի շուշից ընտանիքները դիմեցին ինձի, մեր կառավարության աջակցությամբ դիմեցին ինձի, որպեսզի դիմեմ, միջամտեմ և դիմեմ Եվրոդադարան։ Բայց մենք որպես Արևմտյան Հայաստան ենք դիմել, ոչ որպես առանձին փաստաբան, որ մենակ ասենք Շուշի փախիստականներու գույքով կսպավի։ Մենք քաղաքական մարմին ենք, մանավանդ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ, և մենք դիմեցինք դատարանը որպես Արևմտյան Հայաստան։ Այստեղ տարբերությունը ինչ է։ Մենք գաբում ենք, նորեն գսեմ, և մենք կրնանք ապացուցել, ասենք թե, և պիտի ապացուցենք ամբողջ բոլորին, պիտի ապացուցենք, ներառյալ հայերը, որ չեն գիտել իրենց պատմությունը, մենք պիտի ապացուցենք, որ Արցախը Արևմտյան Հայաստանի մաս է դարձել։ Եվ մենք մենակ Շուշի մասին չենք խոսել։ Անշուշտ Շուշի ընտանիքներն են, որ դիմեցին մեզ, փախստականները ընտանիք, բայց մենք կռնանք նույն աշխատանքն էլ տանել Ադրուտի ընտանիքներում և նույնիսկ այսօր Բերձորի ընտանիքներում։ Պետք է ճիշտ հասկանաք, որ ես որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, հաշվի առնելով, որ Արցախը Արևմտյան Հայաստանի մաս կդառնա, նույնիսկ եթե մենք ընդունեցինք ինքնավարություն Արցախի համար, չի նշանակել, որ Արցախը անջատվել է Արևմտյան Հայաստանի մեր կողմը, այդպես բան չի կա։ Դեֆակտո գերեվա, որ քաղաքական ուժերը, որ կուզեն անկախանալ մեզմե, չի կարծան մինչև հիմա գույմա աջողվել, և ադոր համար մենք պաշտպանենք մեր տարածքը և մեր ժողովուրդը։ Հիմա գանրատանան, եթե հիմա գույմա իրենց անվտանգության, ասենք թե զին ռազմական իմաստով չեն գրնար, հնարավորություն չունենք պաշտպանելու մեր ժողովուրդը, մենք պիտի պաշտպանենք դատական և դիվանագիտական ձևով։ Ադոր համար մագում ներկայացնեցինք ընդհանուր վիճակը Արևմտյան Հայաստանի կողմէ, և մագը ընդունել է։ Մանավանդ նորեն կռնաք մագի կայքում մտնել և տեսնել, ձեր աչքերով տեսնեք մեր ընդհանուր իրավանական պատետը։ Այդ իրավանական պատետի իմ անվրա
մենք կշարունակենք մեր process-ը, մեր ժողովուրդը պաշտպանելու համար։ Բայց մենք չենք ընդունում, նորեն գսեմ ծեզի, սովյետի ոյերի պայմանագիրները, այսինքն նայեցեք ինչ կա դա կրկիր, ֆրանսական սենատը, որ 70 տարի սովյետի դեմ գրվեցին, իրենց հիմա որոշումի վրա կապված Արցախը հիմնավորում են իրենց որոշումը սովյետի պայմանագրերով վրա։ Գնիշանակ է, որ գա քաղաքական ուժերը, որ ամեն ինչ կնեն խեղաթուրելու համար Արցախի իրավունքները որպես հայրենիքի մաս եւ Արցախի ժողովրդի իրավունքները։ Մենք դիմեցինք մի քանի անգամ Արցախի խորհրդարանը եւ պատգամավորները, որ ընդունին իրենց փնիկությունը պաշտոնապես, ադալ չկրցանք ստանալ այդ պատասխանը, որ մենք սպասեինք հիմա գոյմա։ Ձեթե աղավնոյի հայությունը փնիկ չէ, հա՞։ Պարոն Աբրահամյան, թերևս ուզում էի հենց խոսակցությունը տանել դրան, որ մինչև օգոստոսի 25-ը ժամանակ է տրված, որպեսզի մի քանի ժամանակը տրված է նոյեմբերի 9-ի կնքված ով այդպես ատլորի պես երկե, որ օգոստոսի 25-ը այդ մասին հայտարարություն է տարածել Արցախի նախագահը իր մամլոցառայությունները։ Հա, ասենք հիմա կպատկերացնեք, հիմա եւ նույն process-ը կարող է վաղոլինի Մարտագերդի վրա կամ Ստեփանագերդի վրա, չեմ հասկանալ, այդ չի բռնում ոյևէ իրականությանը, ասենք թե Սենտե ինչ լիազորություն ունի այսօրվան Արցախի նախագահ, որ եթե ինքն է, դու գսեք ինքն է։ Պարոն Աբրահամյան, իսկ ինքն ինքով պետք է, ամոզված չեմ, որ ինքն է, ամոզված չեմ, որ ինքն է, բայց ինքը ինք եթե այդպես է, ինչ լիազորություն ունի այդպես հայտարարություն ներելու, որ իր ժողովուրդը կամ մեր ժողովուրդը պետք է դուրս գան իրենց տուներից, իրենց բնակավայրից։ Այդպես բան, նայեցեք, եթե ամբողջ մեր քաղաքականությունը հիմնավորված է ուրիշներու շահերի հիման վրա, շահերի հիման վրա, այո, այդպես թողշողնակվի, այսինքն ինչու չես Երևանում, բայց մի սոր մի իշխանություն պիտի հայտարարի, որ դուրս գաք Երևանից, չէ՞։ Բայց ի՞նչ կնշանակի ձեր մեր ուզածը որն է, ձեր մեր ուզածը որն է։ Հենց դա էր հարցը, պարոն Աբրահամյան, թե ինչ հիմքով պետք է Բերձորի բնակիչները դուրս գան այդ հարցերից։ Ինչ հիմքով, նույնիսկ եթե օրինակ Եվրոդատարանը մի քանի հայտարարություններ արա, որ այդպես բան ոչ մի հիմնավորված չեն, և Եվրոդատարանը ընդունվել է արդեն մեկ հատ բողոքը, և այդ բողոքը մասնավորապես մտածված է, որպեսի հետո արդեն մյուս բողոքները ներկայացնենք։ Հիմա ինչպես կպատահի, որ մեր ժողովուրդը խորհուրդը ստացել են ոյևէ հայկական անգյունեն, որ անոնք դուրս գան իրենց տուներից։ Գիտեք ինչ կա, ես չեմ ավադամ, որ ստագատ դես է, կարձեմ ուրիշ խնդիրներ գան, բայց ինչու, օրինակ, աշվի արներով ձերսածը, ինչու Արցախի նախագահան անպես ասավ, եւ ինչու ռուսական զորքերը հայտարարեցին, որ անոնք մնում են Բերձորի տարածքում անդեղ տարածքը պաշտպանելու համար, ինչու այդպես ագարակ հայտարարություններ կան։
Բայց նաև Եվ վերջերս լուրեր է շրջանառվում, որ խաղապահ զորքը նույնպես Բերձորը պետք է լքի։ հա, պետք է լքի երբ։ Եվ ինչու ամեն ինչ կենտրոնացված է այսօր Բերձորի վրա։ Ինչու՞։ Որովհետև մենք արևմտյանը, մենք գիտենք, որ ուղղակի Բերձորը գաբունի արևմտյան Հայաստանին է։ Մենք գիտենք։ Ինչու աշխարհի հայությունը չի կրնասկը դարձա, որ Բերձորի տարածքը ազատագրված տարածքն է։ Չի կր, այսինքն աշխարհի հայությունը։ Մենք ինչ ենք ուզում, չենք ուզում մեր հայրենիք պաշտպանել։ Մենք չենք ուզում մեր ամբողջականություն պաշտպանել։ Այսինքն ինչ որ կա հայկական, ինչ հայկական տարածք, պետք է անպայման այդպես գրված է, չեմ գիտեր որտեղ, անձնվի ուրիշներում, նորեն գսեմ, այդպես բան չկա։ Լավ, պարոն Աբրահամյան, այս պարագայում ինչ լուծումներ եք տեսնում, ինչ պետք է անի ընդհանրապես տեղի հենց Բերձորի բնակիչը կամ սովորականները, որ ապրում են Հայաստանի Հանրապետությունում կամ դրսում։ Ամբողջ հայությունը պետք է բախտանե, ամբողջ աշխարհի հայությունը պետք է բախտանե մեր պետականությունը։ Պարոն Աբրահամյան, բայց այս պարագայում միաբանվելը շատ դժվար է, չեն միաբանվում։ Ոս, Ինչ անենք, եթե չեն միաբանվում։ Ոս, ինչպես դժվար է, դժվար է, որովհետև անձական տարբեր կուսակցություններ են, տարբեր իրավիճակներ եւ ընդհանրապես չեն միաբանվում։ Ասենք թե ինչ տարբեր կուսակցությունները, որ գաշխատին տարբեր օդար հուժեր ունամար։ Ահա, միջամտել են մեր քաղաքականության մեջ եւ բադրում են մեր ազգը։ Եվ բազմաթիվ անգամներ խառնվել են նաև Արևմտյան Հայաստանի գործերին։ Այս առնվայում չէ, Արևմտյան Հայաստանի, այո, համաձայն եմ, բայց փորձեցին Արևմտյան Հայաստանին։ Փորձեցին։ Այո։ Եվ չաչողվեցան։ Չաչողվեցան արդեն 18-ը դարի է, փորձեն Արևմտյան Հայաստանի իշխանությունը։ Ես մենք անկախություն ստացել ենք, բայց չունենք այսօր, բայց մենք ինքնիշան ենք։ Եվ փորձեցին մեր իրավունքները խառնել, փորձեցին մեր ամագարկը ոչնչացնել, եւ չաչողվեցան մինչեւ հիմա գույմը, եւ չեն աչողվելու։ Որովհետեւ, երբ կխոսենք ազգային բեդության մասին, ազգային բեդության, Արևմտյան Հայաստանի իման վրա ստեղծված է ազգային բեդությունը։ Եվ մենք այդ ազատությունը ունենք եւ այդ ինքնիշխանությունը ունենք մեր պետականությանը պահպանելու, նույնիսկ եթե տարածքային իմաստով անկախությունը ստացել են, բայց չիրականացվեց։ Ադորանալ չիրականացվեց, բայց Արցախին հետ կապված ոչևէ մասով իրականացվեց։ Եվ այդ մասներն են, որ կուզեն հանել մեզ, որպեսի մենք չկարողանանք իրականացնենք մեր պետականությունը, ազգային պետականություն, բայց այդ ազգային պետականությունը ինչու՞ են ձեր գոմեն, ասենք թե ինչու՞ պետք է կենտրոնացված լինի Երևանյան Հայաստանի մեջ կապված։ Երևանյան Հայաստանին էս նոր ձնվել է Սովետ Հայաստանից։ Սովետ Հայաստանից ինչ կապ ունի ընդանուր 1920-ի Հայաստանի անդրաբետությանը հետ։ Եվ ինչու մեր անունը օրտակորզվել է ուրիշ տարածքի համար։ Ինչու այդ մենք 1920-ն մեր անունը Հայաստանի անդրաբետությունն է, որը հիմնավորվել է այդ Հայաստանի անդրաբետությունը Արևմտյան Հայաստանի տարածքից։ Ինչպես եղավ, որ այսօր այդ տարածքը, ասենք թե այդ Սովետ Հայաստանի տարածքը դարձավ մեկ անգամ Հայաստանի անդրադառնալություն։ Եվ ինչու եղավ, որ Արցախը չի ընդունված։ Ինչպես ընդունված էր 1920-ին։ Ողկեցին, պաշտպանեցին 1921-ին։ Ինչու մենք չկրցանք վերագայնել մեր պետականությունը։ Որովհետև դա քաղաքական, ո ագա հայության քաղաքական ուժերի պատճառով մենք այդ վիճակին մեջ գտնվենք։
նորեն գսեմ, բոլոր բեդությունները, բոլոր բեդությունները ամեն ինչով պատրաստ են բոլոր հնարավորությունները մեջտեղական բերել իրենց ամբողջականություն պաշտպանելու։ Ինչ որ իմ Ադրբեջանը գնե Արևմտյան Հայաստանի աշխի վրա եւ գնե Արցախի աշխի վրա, որովհետեւ անոն ովև իրանուկներ չունին Արցախին հետ կապված, ովև այդպես բան չկա, թողաբացուցեն, ասեն թե գտեք, մենք նորեն հարցազրույց կազմակերպենք միասին եւ գտեսնանք, եթե այդ մարդը ունի հնարավորությունները ապացուցելու ինչ կգտնվի Ադրբեջանի մեջ, ինչ տարածները կգտնվին Ադրբեջանի մեջ, մարդը թող ներկայացնի ինչ իման վրա այսօր Ադրբեջանը այդպես ատորիպես կերկե, առանց ուժ, առանց կոալիցիան, զինվորական կոալիցիան մեզի ջունգի բերելը շատ դժվար է, դամ չէիք ընդհանրապես չէին դառնալ, պետք է ստեղծեին մեծ կոալիցիան, մի քանի բելությունները միացել են մեզի ցավցուններում, չհաշված որ մեր ներսը այդպես վիճակ, քաղաքական վիճակը ստեղծվել է, որ օգնեց այդ վիճակը, օգնեց մեր թշնամիներում, մինչև երբ պիտի այդպես շարունակվի։ Պարոն Աբրամյան, թերևս մինչև երբ դա այդպես կշարունակվի, բնականաբար մինչև այնքան ժամանակ, երբ հայերը կմիավորվեն ընդհանուր գաղափարի շուրջ, միավորվեն ինչ գաղափարի, եթե նայեք, բեդության գաղափարը, գաղափար մեկն է, մենք ամեն ինչ ազգային շահերը պահպանելը, ինչ ազգային, մենակ ազգային չէ, հիմա ազգային ասկացանք, հիմա գրնա գուսակցություն, կգրնա ազգային շահերը պահպանել առանց բեդություն պահպանելով, մենք կխոսենք բեդության մասին, հիմա Արևմտյան Հայաստանը ինքը եւ ազգային շահերը կպաշտպանի, բայց իր հիմնական ձևով կպաշտպանի իր պետականությունը եւ կպաշտպանենք մեր բնիկությունը, որովհետեւ մենք այդ տարածքից ամենահին ազգ ենք եւ մենք պատմություն եւ քաղաքագործություն ունենք այստեղ, եւ եթե մենք չենք պահպանելու այդ քաղաքագործությունը, այդ քաղաքագործությունը ուրիշները կվերցնեն իրենց անունով, այդոր համար Եվրոդադարանի բողոքը ինքը աշվի կառնե այդ ամբողջը, որ ցեզի ներկայացնեցի, մենք չենք անշուշտ մեր շուշվա ընտանիքները, գույքերը նշված են, ամեն ինչ նշված է, մանրամասները նշված են այդ բողոքի մեջ, բայց մեր նպատակը մինակ ընտանիքի գույքերը չեն, մեր նպատակը աշխարհի դիմաց ապացուցել Արցախի կարգավիճակը ներառյալ Արևմտյան Հայաստանի հետ, եւ անոնք որ դեմ են, գիտեմ որ քաղաքական ուժեր կան այսօր, որ դեմ են ադամեն ինչի, պարոն Աբրահամյան, իսկ Ադրբեջանը անոնք որ դեմ են, պետք է իմանան որ մենք գիտենք ովքեր են դեմ, եւ մենք գիտենք ինչու համար դեմ, ասենք թե ամեն ինչ ըստակ է, ամեն ինչ ըստակ է, եւ այդպես չենք թողնելու, ամեն ինչ ըստակ է, կոնե քիչմը աշվի առնեմ, որ ինչ որ գնեն մեր դիմացը, աշվի առնել, որ մենք դեսնանք ամեն ինչը։ Շատ լավ, պարոն Աբրահամյան, իսկ Ադրբեջանը Եվրադատարանի ձեր հայցադիմումին հակառակ ինչ որ հակակայլեր չի արել, օրինակ խանգարի, որպեսզի այդ հայցադիմումը ընդունվի, կամ ավելի լուրջ քայլեր, ընդունվել է դրանց կողմից որևիցե գործողություններ չկան դեռևս, պիտի լինեն, ինչու՞ չի պիտի լինեն, անոն պիտի փորձեն իրենց պաշտպանել, բնական է, այս բողոքը արդեն ընդունվել է։ Շատ լավ, պարոն Աբրահամյան, եթե դադական պրոցեսը պիտի գնա,
Այս դատական process-ը նորեն գսեմ։ Մեջը գմտնի ընտանիքի գույքը, մեջը գմտնի Արցախի գարկավիճակը Արևմտյան Հայաստանի հետ կապված, և երրորդը մեր անդերի Արցախի ժառանգության պահպանության հետ կապված։ Այսինքն թե ով, գիտեք, Եվրոպայի մեջ, եթե գմտնեք մի քերեզմանի մեջ, և եթե մեկ հատ քարմը կգոտրեք, մեկ հատ քար, ամբողջ դատական պրոցեսը ձեր գլխի վրա գիշնի։ Մենք, ինչ որ հիմա կկատարվի մեր վանքերում, մեր եկեղեցիներում, մեր քերեզմաներում, ինչ որ բոլոր անցակործությունները մենք ներկայացնեցինք Եվրոդատարանում։ Հիմա, միտեսեք, այս ջուխայի հետ, քերեզման հետ կապված նույն գործողություններին և ինչ պատասխան ստացանք։ Դրա մասին մանրամասն խոսել ենք, այո։ Ճիշտ է։ Այս կոնե հայությունը իրենց բադիվը պահպանի։ Ասենք թե մենք ոչ մի դատական process չունենք, արդեն քանի տարի անցել է, երկու տարի անցա, անցակործությունները հիմա էլ կշարունակեն, հայության մեջ, ամբողջ հայության մեջ, ոչ մի բողոք չի ներկայացվեց Եվրոդատարանում կամ ոևէ դատարանի դիմաց։ Իմի, մենք բամը չնենք, այդպես լրենք, ցույցերով զբաղվենք, առանց իսկական գործողություն կատարելու, մեր իրավունքները պաշտպանելու համար, կմտածեք, որ մենք իսկապես որպես հայ ադպես ենք, հա, լրում ենք, որովհետև չեմ գիտեն ինչ քաղաքական ուժը մեր գլխի վրա նստածան, իբր դե, ադպես բան չկա, ինչ որ դուք կընդունեք, մենք չենք ընդունելու, պետք է հասկանաք, որ գա ռազմական գործողությունները, և ոևէ պատճառով մենք չկրցանք պահպանել զինվորական իմաստով մեր հայրենիքը։ Բայց ոևէ պետություն, որ գրանցված է մագին մեջ, այդ պետությունը իրավունք չունի զինված ուժերը օգտագործել ուրիշի պետության տարածքը բռնագրվելու համար։ Այդոր համար, այդ պրոսեսները, որ մենք գտանենք, ՄԱԿ-ի հետ կապված, Եվրոդատարանին հետ կապված և պիտի շարունակենք, պետք է հասկանանք, որ մենք Ադրբեջանի դեմ բոլոր իրավաբանական գործիքները պիտի օգտագործենք ցույց տալու, որ այդ պետությունը անցակոծ պետությունն է, և անշուշտ ինքը մեզ բավական մեծ հնարավորություններ ունի միջոցներով և այլն, նույնիսկ բացատրեցի ձեզ, ինչպես ֆրանսական սենատը կարողացավ ներկայացնել իր, ասենք թե օգուտ Ադրբեջանի ներկայացնել իր պատետը, բայց իմացեք, մենք Արևմտյան Հայաստան, պիտի շարունակենք, ինի մեր ժողովուրդը, ասենք թե անոնք որ, և ինչ որ մենք գնենք, անշուշտ հիմնավորված է և ապահովված է Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու կողմէ։ Մյուս հայերը, ամբողջ հայությունը, որ ոևէ ձևով ռաժարվել են Արևմտյան Հայաստանից, ռաժարվել են Արևմտյան Հայաստանի իրավունքներից, Արևմտյան Հայաստանի հայության իրավունքներից, ռաժարվել են, հիմա կուզեն իբր թե հայտարարությունով, ցույցերով պաշտպանեն Արցախը, ռաժարվելով մեկ կողմ պաշտպանել մյուս կողմ, իրականության կամ ամբողջականությունը կպաշտպանես, որովհետև հայրենիքը մեկ է, ազգդ մեկ է, կամ
միտիտոն, ասենք է ցեղասպանված հայությունը, միտի նույնիսկ չթաղված հայությունը, միտի ոչ մորանաս, ասենք է գա ցեղասպանության հայությունը, գիտեք ինչպես կներկայացնեն, հայկականն է ցեղասպանություն, ոչ հայերի ցեղասպանություն, այդպես կներկայացնեն, հատ հայություն արդեն չի գա, դոր համար ցեղասպանությունը դարձավ, որ թուրքական է, դարձավ հայկական։ Այդ ամեն ինչ պիտի թաղես, հետո պիտի ասես, չէ, պիտի հիմա օրինակ Շուշի կամ Աղավնո պաշտպանեն։ Բայց Շուշին Աղավնո և Մուշ Սասունը ուրիշ է, ուրիշ կարգավիճակ ունի։ Ոչ։ Այսօր հիմա կամ ամբողջականությունը կպաշտպանեն, կամ տոլերեն, թող ցիկեն այդ ուժերը, այդ համագարտները Արևմտյան Հայաստանը թող անքիր ցկեն, որ իրեն աշխատանքը տանի, եթե չեն ուզեր աջակցել, եթե չեն ուզեր միանան, թող սուրս մնան, որովհետև մնացածը մինակ և մինակ շատ վատ է դեղանքներ կան։ Նայեցեք, օրինակ տամ ձեզ, մենք ամիջապես, որ թաթբացինք և ամիջապես, որ Եվրոդադարանում պատասխանը ստացանք, գայքերում մեջ, ասենք է, տարբեր լրատվական միջոցներում մեջ, գարտացել ենք, որ պաստապաներ կան, որ պատրաստ են Եվրոդադարանում բողոք ներկայացնել Շուշվա և Ալրութի ընտանիքներուն համար։ Չեմ հասկանալ, չեմ հասկանալ, ինչ իմ անվրա պատրաստեն, իրենց ընտանիքների գույքերի մենակ, ասենք թե Արցախի կարգավիճակը գապ չունի, հա, բան ընտանիքներու գույքի, գույքի հետ կապված։ Ասենք թե ինչ իմ անվրա պիտի թատ ներկայացնեն կամ բողոք ներկայացնեն Եվրոդադարանում, առանց մեզի հետ կիսելու, բացատրելու, ներկայացնելու, ինչ կկատարվի, ասենք թե պետություն մգա, որ պատրաստ է իր ժողովրդի իրավունքներ պաշտպանել, և անձնականներ կան, որ գուզեն միջամտել մեջը, և ինչ արդյունք պիտի, գիտեք ինչ ինձի համար ինչ է սա, նույն 2020-ի պատերազմի վիճակ, ասենք թե գա իսկական ռազմական աշխատանքներ տանելու, հայրենիք պաշտպանելու համար, և ամեն մեկը, մեկը մյուսից կողմեն, միջամտ է, տարբեր խնդիրներ ստեղծելով, տարբեր ասենք թե իրենց անձնական ցույց տալու համար։ Եթե այդպես է, ես հայտարարում եմ, գսեն պաստապաներում, որ այդպես ծրագիրներ ունին, գսեն, մենք ձեզի կճանշնանք հիմա, գսեն, կիսեք, մեզ հետ կիսեք նպատակը, վնաս մի պերեք Շուշվի և Ադրութի ընտանիքներում, վնաս մի պերեք Արցախի կարգավիճակին, որովհետև մինակ այստեղ գույքի կամ փողի խնդիր չի, մեծ քաղաքականության մեջ ենք մտնում, մեծ քաղաքականության խնդիրներ ենք ունենալ, այստեղ մինակ մի քանի ազար դոլարի պատմություն չի։ Այդ համար թիմում եմ պաստապաներում, կիսեք, կապնվեցեք մեզ հետ, առանձին ոչ մի բան մի արեք, սխալ գլլա, և ձեզի համար, և բոլորին համար։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։